արդեն 4 տարի է, ինչ որ Հայաստանում է, եւ մարզվելով Հայաստանում ինքը արդեն ունենար եւս 2 ոսկե մեդալ, դա Բաքվի եվրոպական խաղերի ժամանակ, որովհետեւ նույն ձևի մրցավարական մեծ խաղտուններով իրեն էլի արծաթը հասավ. Նույնը կարող եմ ասել Լաս Վեգասում 2015 թվականին իր աշխարհի առաջնությունը, նույնպես բոլորը տեսակ, թե ինչպիսի անարդար կերպով նա մեդալից զրկվեց, բայց օլիմպիական խաղերի համար կարող եմ ասեմ, որ նա պատրաստ էր ինչ ամենաբարձր որակներով, եւ իր ենթախմբում բացի եգիպտացի ինբիշից մնացածը աշխարհի եւ օլիմպիական խաղերի մրցանակակիրներ եւ չեմպիոններ էին։ Ինքը պատրաստ էր իմ եւ մեր մարշական շտաբի կողմից ամեն ինչ արվել էր, եւ ինքը ամեն գոտե մարդը կատարել է աշխարհի չեմպիոնների, գործող աշխարհի չեմպիոնների, ադրբեջանցի, կորեացի եւ տեսակ արդեն եզրափակիչ գոտե մարդում աշխարհի չեմպիոն Սերբ Ստեփանեկի հետ, որը որ տեսակ ինչպիսի անարդար կերպով, անբարո կերպով խլեցին մեր ոսկե մեդալը. Ես կարող եմ ասել, որ ընդհանրապես այս մրցաշարին, օլիմպիական խաղերին ինքը ընդհանրապես ոչ մի բացթողում չի արել, ոչ մի տեղ չի թողել, որպեսզի գոնե մեր մարզիչներով իրան ասենք, որ այս պահը դու եթե այսպես անեիր, կարող էր այսպես լիներ. Եթե ուշադիր նայեք եզրափակիչ գոտե մարտը, Սերբ Ընբիշը անընդհատ իր տրիկոն քաշում էր, եւ մի քանի անգամ դա կադրներում էլ կա, որ դա ամեն մեկը բան նկատողություն էր, եւ եթե բացի այդ խախտումները, եթե հանկարծ մրցավարը մի անգամ էլ պարտեր դներ, գոնե մի անգամ դներ Սերբին, երևի այդ գոտե մարտը կավարտվեր 6 րոպեից շուտ։ Ինչ կարող եմ ասել, հիմա մենք ղեկավարների հետ, մեր պարոն Ծառուկյանի հետ խորհրդակցել ենք եւ փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի եթե հնարավոր է կարողանանք մեդալը հետ բերել։ Հիմա այդ գործընթացը շարունակվում է դեպի Լոզանի դատարան, այնտեղ մարդիկ կան, օլիմպիական կոմիտեն իր ասուլիսի ժամանակ ասել է գլխավոր քարտուղարը, եւ պայքարելու ենք, որպեսզի ոսկի մեդալը վերադարձնենք Հայաստան։ Ինչքան կարող ենք աշխատենք, որպեսզի հետո չզղջանք, որ ինչ որ մի բան չենք կատարել։ Այսքանը։ Շնորհակալություն։ Будет сделано. Мы не надеемся, что она вернут медаль, но лично я надеюсь на то, что это как-то повлияет на дальнейшее наше выступление на наших ребят, потому что если мы что-то предпримем и у нас что-то получится, основной акцент для меня был бы уже не то, чтобы вернули нашу медаль, а то, чтобы в следующий раз не мешали нам просто вставать на свои места. Если, конечно, мы готовы, мы побеждаем, пусть хотя бы не мешает. Вот, наверное, чтобы повлияло на это больше. Хотелось бы. Спасибо.